Օրակարգի 16-րդ հարցով առաջարկում է ավերացված արժեքի հարկի հետաձգման արտոնություն տալ ՍԻԼ ՄԱԶԱ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, որը հիմնվել է 2012-ին, գործում է հյութերի զովացուցիչ ըմպելիքների և ջրերի արտադրության ոլորտում։ Կազմակերպությունը այս ծրագրային բաղադրիչի շրջանակներում նախատեսում է ձեռբերել շշերի գաղապարներ և պատրաստվում է նաև ավելի ուշ ներդրումներ կատարել ավելի բարձր արտադրողականությամբ շշալցման հոսքագծեր ձեռբերելու միջոցով և ընդլայնել արտադրատեսականին, ապակես շերով շշալցման ավելի մեծ ծավալներ ապահովելու եղանակով։ Այս ծրագրային բաղադրիչի շրջանակներում նախատեսում է իրականացնել 819 միլիոն դրամ ընդհանուր գումարով ներդրումներ, որից սարքավորումների արժեքը կկազմի 93 միլիոն դրամ։ Եվ դրանցից, քանի որ մի մասը օրենքով է ազատված ավելացված արժեքի հարկից, ապա այս նախագծով ավելացված արժեքի հարկի հետաձգում նախատեսվում է 82.4 միլիոն դրամ ընդհանուր արժեքով սարքավորումների գծով, իսկ հարկի հետաձգվող գումարը 16.4 միլիոն դրամ։ Կազմակերպությունում այս ընդլայնման արդյունքում կստեղծվեն ևս 17 նոր աշխատակիցներ, որոնք ներկայում 158-ն են, միջինը 160-170 հազար դրամ միջին աշխատավարձով։ Խնդրում եմ այս երկու նախագծերը հաստատել, շնորհակալ եմ։